Սիրելիներ, այսօր կցանկանամ ձեզ ներկայացնել եփովի կրեմ, որը պատրաստվում է առանց ձվի, առանց կաթի, շատ պարզ բաղադրիչներով, բայց ստացվում է յուրահատուկ համով։ Մինչ տեսանյութը դիտելը չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն, ինչպես նաև սեղմեք զանգակի կոճակը, որովհետև շատ օգտակար այսպիսի տեսանյութեր դեր հաջորդելու են։ Ես չեմ մոռացել, որ աշխատում եմ, որպեսզի տեղադրեմ այնպիսի տեսանյութեր, որոնք կօգնեն մեզ, որպեսզի ունենանք քիչ ծախս, բայց հիանալի կերակրատեսակներ։ Իսկ այժմ դիտենք տեսանյութը։ Պատրաստման համար ինչ է մեզ անհրաժեշտ։ Անհրաժեշտ է 1 բաժակ պեսոկ, 1 բաժակ ջուր, 4 ճաշի կդար ալյուր, 100 գրամ կարագ, ինչպես նաև վանելին։ Վերցնում ենք ալյուրը քիչ-քիչ, լցնում ենք ամանի մեջ, հետո 4 ճաշի կդար լցնելուց հետո մի փոքր ջուր ենք լցնում, ոչ 1 բաժակ ամբողջությամբ և սկսում ենք խառնել ու վերցնում ենք պարտադիր պաղ ջուր։ Եթե ուզում եք, որպեսզի ալյուրը ընդհանուր առմամբ չքնդե, շատ պարտադիր է, որպեսզի այն պաղ ջրով խառնենք, քիչ-քիչ ջուր ավելացնելով։ Հետո կդալը կփոխենք ձեռքի հարիչի և հեշտորեն կխառնենք այնքան, մինչև կստանանք համասեռ զանգված։ Ահա, արդեն մենք ստացանք համասեռ զանգված, հետո նորից կավելացնենք 1 բաժակ ջրի մնացած մասը, ինչպես նաև 1 բաժակ պեսոկը ամբողջությամբ, և այս ամենը նորից կհարենք միասին։ Հարելուց հետո այս ամենը կլցնենք կաթսայի մեջ և կտնենք գազօջախի վրա, որպեսզի այն եռա, իսկ դնում ենք մարմանդ կրակի վրա, իսկ եռալու ընթացքում պարտադիր ընդմիշտ խառնում ենք, քանի որ զանգվածը շատ քիչ է, չի խանգարի, որպեսզի մենք շարունակ խառնենք և չթողնենք, որպեսզի այն գնդիկներով պատվի և կստանանք համասեռ զանգված։ Եվ երբ որ արդեն սկսի մեր զանգվածը պլպլտալ, արդեն մեր կրեմի մի մասը պատրաստ է։ Քիչ անց այն կդառնա ավելի պինդ զանգված, կստացվի ավելի փայլուն գեղեցիկ տեսքով զանգված և կթողնենք, որպեսզի այն պաղի։ Շարունակում ենք խառնել, չենք դադարում խառնելուց։ Եվ արդյունքը կլինի գերազանց։ Ահա խնդրեմ, արդեն մեր կրեմը սկսեց պնդանալ, ստացանք հիանալի պինդ զանգված, տեսեք, արդեն պղպջակներ են դուրս գալիս կամ պլպլտում են, ինչպես մենք ենք ասում, և արդեն մի զանգվածը մեր պատրաստ է։ Սիրելիներ, այս կրեմը պատրաստեք, որովհետև ունի չափազանց քիչ ծախս և ստացվում է հիանալի արդյունք։ Խնդրեմ, տեսեք ինչքան ինքը փայլուն գեղեցիկ տեսք ունի։ Այնուհետև կրեմը կաթսայի մեջ ենք խառնում, որպեսզի պաղի և այնուհետև լցնում ենք այն ամանի մեջ, որտեղ պիտի հարենք մեր կրեմը վերջնական արդյունքը ստանալու համար։ Հիմա կլցնենք, թողնենք պաղի, այնուհետև մենք կհարենք արդեն իսկ մեր հալած 100 գրամ կարագը։ Չմոռանամ նշել, որ հայերեն, ռուսերեն, անգլերենի տարբերակով ես պարտադիր կներկայացնեմ տեսանյութը մանրամասնորեն իրենց բաղադրիչներով հանդերձ, որպեսզի կարողանաք օգտվել տարբեր լեզուներից։
Ահա, մեր կռեմը խառնեցինք, ընթացքում պաղեց, չենք թողնում, որպիսի ինքը այդ վիճակով մնա պաղի, այլ խառնելով ենք պաղեցնում ու հետո աշտեն կհարենք կարակը։ 100 գրամ կարակը վերցնում ենք, մոտ 100 գրամ, և անցկացնում հարիչով։ Հարիչով անցկացնում ենք այնքան, որպիսի ինքը ստացվի փափուկ, մի փոքր ավելի սպիտակ զանգված։ Ահա, մեր կարակը պատրաստ է, ինքը սպիտակեց, կլցնենք մեր հուսի վրա և աշտենք անցկացնենք նորից հարիչով։ Հիմա աշտեն կարակը կավելացնենք մեր աշտեն հյուսե զանգվածի վրա և ինչպես նշեցի կանցկացնենք հարիչով։ Վանիլին կավելացնենք վերջում, մոտ կես թեյի կտալ, ինչու, որպիսի իր համը, իր բույրը պահպանվի և կրեմից ավելորդ տհաճ համի զգացողություն չկա, այսինքն ջրի, ալյուրի, կարակի համը չկա, այն կփոխի, այսինքն երբ որ վանիլին կավելացնենք վերջում, կրեմին կհաղորդի ավելի յուրահատուկ համ, ինչպես նաև բույր։ Չենք ավելացնում եփելու ընթացքում։ Ահա տեսեք ինչքան մեր կրեմը գեղեցիկ գույն ստացվեց, դեղին, շատ գեղեցիկ գույն։ Եվ ասեմ, աշխատեք մարգարիններով կրեմներ չպատրաստեք, որովհետև մարգարինները իրենց մեջ պարունակում են տրանզիտ ճարբեր և խիստ վնասակար են առողջության համար։ Պատրաստեք քիչ, բայց առողջարար։ Ահա սիրելիներ, մեր կրեմը պատրաստ է, որը ստացվեց չափազանց գեղեցիկ, համասեռ, յուրահատուկ փայլուն, շատ քիչ բաղադրիչներով։ Հիմա էլ կտեղափոխենք վերջնական արդյունքում տարայի մեջ և կտեսնենք վերջնական արդյունքը։ Տեսեք ինչքան ընտիր կրեմ ենք ստացել, որը քաղցր կաթով կրեմից որևէ բանով չի զիջում։ Մի բան էլ ավելի գեղեցիկ է ստացվել մեզ մոտ։ Քաղցր կաթով երբեմն կրեմ կարող ենք պատրաստել և փսորի այն, բայց այս տարբերակով մեզ մոտ ստացվեց յուրահատուկ գեղեցիկ տեսք։ Սիրելիներ, այսքան է, ինչ կցանկանայի պարզապես կիսվել ձեզ հետ, մնացեք մեզ հետ։ Չմոռանաք շարունակել աղոթել մեր հայ ժողովրդի համար, մեր հայոց բանակի համար և միշտ հիշեք, որ հիմա արդեն ավելի շատ ժամանակն է աղոթելու, որովհետև աղոթքը շատ ու շատ հիմնարար գործողություններ կարող է անել մեր կյանքում, ինչպես նաև մտցնել արմատական փոփոխություններ։ Աղոթում ենք, մինչև տեսնենք մեր հաղթանակը։